Դե ինչ, ծանոթանանք։ Մոսո։ Բաբկեն, շատ հաճելի է։ Հարգանքներիս նավաստին։ Ախպեր, ես քեզ հիշեցի։ Ծննդատանը, вообще չես փոխվել։ Դուք էլ չեք փոխվել։ Ոչ դուք, ոչ ձեր հումորները։ Դե ինչ, ծանոթացնեմ մեր հավաքականի հետ։ Ինձնից հյուսիս-արևելք գտնվում է կինս, Սիրարփի Դարբինյանը, նրանից մի փոքր հարավ գտնվում է մեր, ավելի ճիշտ ձեր, տղեն Ավետ, ով ուտում է սխտոր ու դառնում է բուրաբետ։ Տղես, ծանոթացի, քո սրբությունների երկրորդ սաստավն է։ Իսկ ինչի երկրորդ։ Մենք կենսաբանական ծնողներն ենք։ Ես կենսաբանություն, քիմիա չգիտեմ, թղթերով դեռ մերն ա։ Մերն ա։ Ծանոթացնեմ իմ ընտանիքի հետ. կինս, Սյուզանը և որդին, Սամվելը։ Թղթերով դեռ մեր որդին։ Նման ա։ Առաջարկում եմ անցնել ներս։ Դե հյուրասիր եք, ժողովուրդ, ով ինչ ա նախընտրում, վերցրեք, ընթացքում կշփվենք, կխոսենք։ Հա, իսկապես, երեխեք ջան, օգտվեք։ Սիրարփի ջան, ձեզ ինչ հյուրասիրեմ։ Ֆիլադելֆիա թե Կալիֆոռնիա ռոլ։ Ֆիլադելֆիա, Սյուզան ջան, այդ Կալիֆոռնիաների պաժառներից հետո մեջս մի տեսակ վախ ա մտել։ Բարև ձեզ։ Կանգուն, շարդոնե, խնդողնի, Սավինիոն Բլան։ Ուրախ եմ ցավդ տանեմ, Մոսո։ Մովսես, հարցնում ա, ինչ գինի կխմես։ Հա, հա, ես էլ ասեցի անունի պահ։ Հայկական միայն, էն որ ներսը ջերմացնի։ Դե, Մովսես։ Ինչով եք զբաղվում, ընդհանուր։ Դե ես փոքրիկ սեփական բիզնես ունեմ։ Ինչ բիզնես։ Խորհրդատվական։ Ես ոնց որ օգնում եմ մարդկանց խուսափել քրեական պատասխանատվությունից։ Դիցուք, մեկը ուզում է իրանց վրա բողոք գրի, ես միջնորդում եմ ու ունենց եմ անում, որ այդ դիմումը չգրվի։ Սիրարփի ջան, փաստորեն ձեր ամուսինը իրավաբան է։ Կասկադյոր։ Ինքը կարողանում է ասֆալտի վրա նենց ընկնի, որ ոչ մի բան չջարդվի։ Բայց նոր ասաց, որ իրավաբանական ծառայություններ է մատուցում։ Հա, հա։ Ինքը ոնց որ իրավաբան կասկադյոր է։ Բալես, էս կեր։ Դե, ոնց որ ասած, ձեր գործերին հաջողություն։ Է, Ջան։ Էդ գինու հետ Մովսես խամոնն ա սազում։ Խամոնը ո՞րն ա, էս սպրտնած բաստուրն է։ Խնձորի ջան, մի քիչ էլ ավելացու։ Ժորժ ջան, կենաց հասունացել։ Մոսո, նստած ասա, նստած։ Հարգելի սեղանակիցներ, պարոն Դարբինյան, տիկին Դարբինյան, աղջի Դարբինյան։ Ու ես նվազ Դարբինյանս։ Մենք այսօր կանգնած ենք շատ դժվար կետի առաջ, շատ դժվար ընտրության առաջ։ Դրան մի հատ գրական բառ էլ կար. անջբրե, անջը աղբրջե։ Անջրպետ։ Ապրես։ Արի մի հատ վիզդ պաչեմ։ Դե լավ, մոսու։ Այո, մենք սրա առաջ ենք հիմա կանգնած ու չենք իմանում ինչ անենք։ Էս մեր իրավիճակը ոնց որ Կասյանի չենջ լինի։ Հիմա ինչ կուրսով եք տղեկին փոխելու։ Մի Սամվելին քանի ավետ են տալիս։ Բայց այդ 17 տարիները, որ մեզ հասրել ենք, բա մոր սիրտը, բա հոր ջիգարը, էլ չեմ ասում պոչքեր, բա անքուն գիշերները, ով մարդկային արդարություն, թող ես թքեմ քու ճակատին։ Մովսես, հեյ։ Բայց էդ ես չեմ ասել, էդ Էմինն ա ասել։ Երգչուհի։ Չէ, Գևոր Էմին։ Պապ, էդ իրականում Սիամանթոյի տողերն են։ Գևորգ Էմինը ցիտել է։ Ավետ, հավատա, հիմա ուղղագրությունը вообще կարևոր չի։ Մեզ իմաստություն տուր, Աստված։ Բաբկեն ջան, հիմա բոլորս նստում ենք մեքենա, գնում ենք Սևան, մի հատ ոտերս դրենք ջուրը ու հետ գանք։ Հա։ Մովսես ջան, կարծում եմ Սևանը հիմա փակ կլինի։ Դե ուրեմն կգնանք կարաոկե։ Ոտքերներս ջուրը դնելու։ Չէ, պապա ջան, երգելու։ Բայց երգելու համար ոչ մի տեղ գնալ պետք չէ։ Մեր տանը կարաոկե կա։ Հա։ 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 Էպա։ Ничего на свете лучше нету, чем бродить с друзьям по белу свету. Там, как кружит, не страшны тревоги, нам любые дороги дороги. Нам Տենց մի նայ, քո հենումերն են։ Дороги, ла-ла-ла-ла-ла-ла-ла.